Եթե ոչ բոլորը, շատերը հաստատ մի պատմություն կհիշեն, թե ինչպես փոքր ժամանակ մի անգամ մի տեղ կորան։ Նման պատմությունների սկիզբը սովորաբար նման է լինում։ Ինչ կանեն մարդիկ, երբ տեսնեն մոլորված երեխայի, ով իր ու մոր անունից բացի ուրիշ ոչինչ չի ասում։ Դու մենակ ես այստեղ։ Հա։ Հա։ Քո մաման նոր է։ Ոնց կորել է։ Երեխան մենակ էր այստեղ։ Հետո մարդիկ կա։ Բարև։ Ուր է մաման։ Հա։ Ուր է։ Կորել է։ Չես կորել, ցավդ տանեմ։ Բա գնաց։ Մի րոպե, ում հետ ես եղել։ Մամայի։ Մամայիդ հետ ես եղել։ Սկզբում փորձեցինք ուշադրություն հրավիրել երկար ժամանակ մենակ մնացած երեխայի կողմում։ Մաման ուր է։ Մաման ուր է։ Ասում է կորել է։ Հիմա մաման ա կորել, թե դու բալ ես։ Մամայի անունը ի՞նչ է։ Հա։ Նարե։ Ներքևից եկել է մամայի հետ ու ասում է չկա մաման, կորել է։ Կներեք, էլի դուք ներքևից եք գալիս, այնտեղ խուճապ չկա, երեխան կորել է, կարող է ինչ-որ մամա երեխա էր ման գալիս։ Ոչ մի բան չկա։ Չէ, չգիտենք ինչ անենք, երեխան մենակով է, այստեղ է, մաման չկա։ Ներսը նայել է, կարող է ներսն էլ եղնի։ Դե չգիտենք որտեղ, ասում է ներքևից է եկել։ Այնտեղ ոստիկաններ կան։ Այստեղ կա Երեխան իրան կհասցնեն տեղ։ Հերա, կարելի է, ճիշտ է, մենք հարցրեք։ Իրանք զբաղվում են տես բաներով։ Տվեք իրանց, իրանք կհասցնեն Չի երեխուն տեղ։ խոսում երեխան լավ։ Ստեղծված իրավիճակում երկու տարբերակ առաջարկվեց։ Ինչ-որ տեղից բարձրախոսով հաղորդել կորած երեխայի մասին, իսկ մյուս ու հիմնական տարբերակը դիմել ոստիկանությանը։ Ախպեր, ոնց ես, բարև։ Հեսա զանգենք, բաժից տեսան, բաժից եղանք բայն, ոնց ես, ինչ կա, չկա։ Լավ ես։ Այս ոնց ես փակել։ Որ դու, աղա տուն ես տեղը։ Հələ ցույց տուր ոնց ես եկել, հա, դրա, հələ ցույց տուր։ Ոնց ես եկել։ Բա մամա տուն է։ Երեխեք, ձեր դեպքերում դուք ճիշտ եք արել։ Ոստիկանության աշխատողին ասել եք, չէ՞։ Հա։ Դե, հիմա ուրիշ բան չկա անել, ինչ անել։ Մարդկանց վերաբերմունքը տարբեր էր, անտարբեր չէր ոչ մեկը։ Տարբեր էր իրենց վերապահած դերը տվյալ իրավիճակում։ Ոմանք ուղղակի կողմնակի անձի դերում էլ մնացին։ Որոշները փորձեցին օգնել, ինչ-որ բան անել, գոնե ոստիկանություն կանչել։ Ոմանք էլ մնացին երեխայի մոտ մինչև վերջ։ Եվ միայն մի մարդ ոչ մեկին թույլ չտվեց երեխային տանել։ Վախենում էր խաբեբաներից, սպասում էր ոստիկանությանը։ Անգամ վերջում, երբ արդեն տեղեկացրել էինք էքսպերիմենտի մասին, չհամոզեցինք։ Եվ միայն մեր անձը հաստատող փաստաթղթերը ստուգելուց ու տեսախցիկը տեսնելուց հետո պարոնը թույլ տվեց տանել երեխային։ Ես էլի ձեզ չեմ հավատում, այդ երեխին չտանեք, ձեր մնա։ Ցույց տալ, եկի մեր հեռուստաընկերությունն Հա, հետո ինչ անեք երկին մեջ։ Կամերաներ հեսա ցույց կտանք, ցույցի, նկարահանում է, տեսեք մարդիկ ոնց է վարում, երբ որ Հա, բայց այդ երեխան չէ այդքան հանում։ Որտեւ իմ երեխան է։ Դա ցույց տվեք ձեր փաստաթղթերը, էլի։ Փոքր ժամանակ մի անգամ մի տեղ կորած մարդիկ հաստատ հիշեցին, թե ինչպես ավարտվեց իրենց պատմությունը։ Бывает на свете, чтоб были потеряны дети.